Իսրայելորի ռեստորանային համալիր։ Այստեղ անհավանական է դառնում իրական, երբ կյանքիդ քո երազած պահերն ապրում ես քո երազած միջավայրում։ Անկրկնելի վայր, կորպորատիվ, հարսանյաց և ծննդյան միջոցառումների անցկացման համար։ Գրավիչ ինտերիեր և բարձրակարգ սպասարկում, համարային նստատեղեր և իհարկե կենդանի երաժշտություն։ Իսրայելորի, հանգիստն ու խնջույքը մեկ վայրում։ Մենք գտնվում ենք Արաքել Արաքելյան 19 ԱՀՍ-ում։ Հեռախոս 097 777 622.